چی که چه؟ چه؟ توی از کنم آخی چه نمیست تو این چستی چستی و من سپس هنسی از منا لالی سو تانچ تو ساری نانچی آقای از کنچ باوت باوت از دو از مونت یسی از کم یکی دست کارات و من من گیر من من ایرا این کام ناتی آج کش شود خانوش همش ارتین چه ساسم آدو چست بسن این بار لانجرین خاخی رو ماسم اون مهتم خواستم این بار گیشتر از شبیه اون بچون این اون مهتم بچون این بار مولار باز بستاد زم منو اون مهتم دیم این بار هر را چون ماخم کاشون این اون مهتم بیشون آخ آنو شانش آن از داد زم آنو موش آیا چی آنو موش دو نمی گالی زم گالی زم گالی زم نمی سوریز اخچکت زنده بوغانچون Մազեն անկար դրվաստի գուքով դուրս եկավ թեթև ամպերի տակի Անուշը փախած երկինքի նման նա բուժը դադար գետ վեր ավտորքի սկսին տարած ուսաշոր չկա թողել էր էլ ջրի եզերքի ահ անուշը ջահել չկա համարցում եկա ծաղկում քարվածում եմ հանդերն աղջում գորգերը բուջ բուջ աղջիներ սարերը ելա վիճականելու աշխում ջերքերով Oh!
վեր եմ գարդու սարի նման, երբ որ նայեմ էլ ողջկիղը կանգնած, դու կուչ կաս, տակին սարոյից ընկան, նանից հետո երը ասկանած, եկած էր իսկ ես բանը կոգլխի, ծաղրել եմ տարար բովանդակ գեղին, մեր հենի գեղնի նմատի, կարգանը գիլիկ պատատի.
քայլվածքը բոլոր սարսափ է կաթում աննոտ աչքերից և կերպարանքը փոխված է առանց նայելու մարդկանց եսի առանց խոսելու սևակնած դաշան ուտեցավ սրային կաղ տվավ սրի սև հրացանը սև օձին պապացվեց նույնպես սամբոխը մեղպաց ոչ ոք ծպտայ չի համարձակվում մենակ մի օքիան զուսպ կատաղած հարա է կանչում երեսը պոքում մերած չոպանի պարավն արդենա ծավից խերակար բարաչում լարիս տարաբաղ ծնում վազում է ահա ծորից է պխում գորոց Push, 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 push
Mă rescimând,
Չիքի չեմ։ Չէ, թող ես գնամ, ախ ինչ խնդրես։ Դու ինձ չես սիրում, չես սիրում ինձպես։ Հենց ես եմ մենա, լալիս ու տանջվում, դու Սարինան չի, խաղեր ես կանչում։ Վաղուց, վաղուց ես դու ինձ մոռացել։ Ես երբ եմ եկել էստեղ քարացել, ու մնում եմ քեզ, մնում Անիրա, այնքան մնացի, աչքս շուտ դառնա։ Ախ Անուշ, Անուշ, էդ ինչ ես ասում, հա դու չես լսում, այն որ լանջերին խաղերում ասում, ում ետ եմ խոսում, այն որ գիշերով շոգին ու գիջում, այն ում եմ կանչում, այն որ մոլորված պես ստաց եմ մնում, ում ետ եմ լինում, այն որ հառաջ ու ախ եմ քաշում, այն ում եմ հիշում, ախ Անուշ, Անուշ, Անաստաց եմ Thank you.
va pleca din casa din Davidson. Nu se ca posibil, s-a schimbat de-a lor. Ai plecat tu, se va putea să fiți. În ăștia, hai de demonă. Nu vezi rosi, tu cu nahativ. Am atât că nu m-am gobațit. Mi-a nu nătișit, mi-a boit mătit. Dar că te cum certe să și pe speria că tu sari în mar. Iar fără noi mă lua știu că am nați. Tu cu cicas, tati s-a răit în cal, n-ami ce tu e la scanăț. E ca să rischeți bani cu găhin, să vrede că l-ai pământ de gherin. E meri în gherin în mătit, ca nu mă înghini pe tati.
աչքերից եւ կերպարանքը փոխված է։ Առանց նայելու մարդկանց եսի, առանց խոսելու ծերակնած դաշան, մոտեցավ սրային, կախ տվավ սրի, սև հրացանը, սև օձինը։ Պապացվեց նույնպես ամբոխը մեղպաց, ոչ ոք ծպտայ չի համարձակվում, մենակ մի օքիան զուստ կատաղած հարա է կանչում երեսը փոխում։ Մեռած չոպանի պարավն Անդենա, ցավից խելագար բառաչում լալիս, տարաբախ ծնով, վազում է ահա, ձորից է տխում գորոցը գալիս։ Ինչի՞ չես նայում, իմ օրալը, կյանք ու ճամբորդի, դու քո մարգերեզման ինչի ես խլում, ցուսնամի որդի, դավա ճամբորդի։ Ինչի՞ չես բոսկում, ինչի՞ չես նայում, իմ օրալը, կյանք ու ճամբորդի, դու քո մարգերեզման ինչի ես խլում։ Շրջում եմ ալով, խլում ալով։